Սոցիալական ինժեները մարդու հոգեբանության առանձնահատկությունների հիման վրա տեղեկատվության անհրաժեշտ հասանելիության ստացման մեթոդ է։ Սոցիալական ինժեներիայի հիմնական նպատակը գաղտնի տվյալների, գաղտնաբառի, բանկային տվյալների և այլ պաշտպանված համակարգերի հասանելիության ստացումն է։ Չնայած որ սոցիալական ինժեներիայի տերմինը առաջ եկել է ոչ վաղ անցյալում, սակայն այս մեթոդով տեղեկատվություն ստանալու բուն եղանակ օգտագործվել է բավական երկար ժամանակ։ Հիմնական մեթոդներն են ֆիշինգը։ Ֆիշինգը իրենից ներկայացնում է անօրինական գործողություն, որի նպատակն է ինչ-որ մեկից ստանալ իր գաղտնի տվյալները, այսինքն՝ գաղտնաբառերի, կրեդիտային քարտի համարի և բանկային հաշիվների գողությունը։ Շատ հաճախ ֆիշինգով զբաղվողները ներկայացնում են բանկի կամ այլ ֆինանսական հաստատության ներկայացուցիչ, որպեսզի ստիպեն զոհին լրացնել կեղծ ձևաթուղթը և ստանան անձնական հաշիվների տվյալներ։ Պատճառները կարող են լինել շատ տարբեր, օրինակ՝ տվյալների կորուստ, համակարգի խափանում և այլն։ Նրանք փորձում են զոհին վախեցնել, մտածում են շատ ծայրահեղ պատճառներ, որպեսզի զոհը տա իր անձնական տվյալները։ Էլեկտրոնային փոստի նամակները պարունակում են սպառնալիքներ, օրինակ՝ հաշվի սառեցում, պահանջների չկատարման դեպքում։ Տրոյական ձի։ Տրոյական ձին տեխնիկա է, որը հիմնված է զոհի հետաքրքրասիրության, վախի և այլ էմոցիաների վրա։ Տրոյական ձիով զբաղվողները ուղարկում են էլեկտրոնային նամակ զոհին, որի մեջ ներառում են հակավիրուսային ծրագրերի թարմացման, գումարային շահման կամ էլ աշխատանքային պայմանագրի հղում, սակայն իրականում այդ հղումների մեջ վնասակար